հրաժարվում եք անցյալից, դուք հրաժարվում եք մեր ինքնությունից, հա՞։ Բա այդ երբ որ Թուրքիայի նախագահը գալիս էր Հայաստան, Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղը նայելու, այ ցեղասպանությունը ուրացողներ, խի էիք Ծիծեռնակաբերդի լույսերը անջատում։ Այ Արարատը ուրացողներ, ինչի էիք հավաքականի մարզաշապիկից Արարատի պատկերը հանում։ Բայց սա դուք եք արել ձեր իշխանության ժամանակ, բա ուրացել եք, խեք ուրացել, հա՞։ Բա խեք ուրացել, ձեզ թվում է մարդիկ մոռացել են։ Բա խի եք դուք անցյալից հրաժարվում։ Ձեզ թվում է, որ այստեղ մարդիկ են նստած, ովքեր որ քաղաքական հիշողություն չունեն, չեն գալու ձեր երեսին ճպացնեն ձեր ապրած կյանքը։ Այդ ինչ անցյալից են, ուրացումից են խոսում, բա որ այսքան ասում ենք առաջին հանրապետություն, առաջին հանրապետություն, հանկարծ մեկին չթվա, թե մենք Սիմոն Վրացյանին, Քաջազնունուն, Խատիսյանին թիրախավորում ենք։ Ոչ։ Մենք ասում ենք այդ մարդիկ ժամանակի համար պրագմատիկ որոշումներ են կայացրել։ Բա խի եք ուրանում Սիմոն Վրացյանին, խի եք ուրանում Դաշնակցությանը, բա Քաջազնունուն, խի եք ուրանում Խատիսյանին։ Բա այդ մարդիկ գնացել են, կնքել են պայմանագիր Թուրքիայի հետ, որը կոչվել է բարեկամության եւ խաղաղության պայման, բարեկամության։ Հիմա եթե դուք մեզ մեղադրում եք Թուրքիայի հետ հարաբերությունները նորմալացնելը համարում եք դավաճանություն, ուրեմն դուք Խատիսյանին, Քաջազնունուն, Վրացյանին համարում եք դավաճան։ Դուք ուրանում եք Խատիսյանին, Վրացյանին եւ մյուսներին, հետեւաբար դուք չեք իրական դա, դուք ուրացել եք Դաշնակցությունը։ Դուք ուրացել եք Դաշնակցության արմատները։ Այստեղ նստածները դուք ընդամենը բռնազավթել եք Դաշնակցության բրենդը եւ եկել այստեղ նստել եք ու բան Դաշնակցությունից եք խոսում, բա Դաշնակցության ժառանգությունը հենց Վրացյանն է, Քաջազնունինն է, Խատիսյանն է, մյուսներն է։ Դուք ի՞նչ կապ ունեք Դաշնակցության հետ։ Դուք մերկանտիլ քաղաքական խմբակ եք, որոնք որ ամենատարբեր այս րոպեական քաղաքական շահի համար պատրաստ եք եղել Ծիծեռնակաբերդի լույսերը անջատել ու այսօր եկել եք ցեղասպանությունից եք խոսում, մեզ էլ մեղադրանքներ եք հնչեցնում։ Արարատից մենք ենք հրաժարվել, ասում եմ, խեք շապիկից հեռացրել բանը, երբ որ Աբդուլլա Գյուլը եկել էր Հայաստան։